Շնորհակալություն։ Պարոն Հարությունյան, դուք մեջբերումներ կատարեցիք եւ ըստ էության դիմումի հիմնական հատվածը, քանի որ վերջի մասերը ասացիք 50-րդ նշանակություն ունեն եւ այլ, այդ բռնության կոչերի եւ դրանց ազդեցությանն է վերաբերվում, նաեւ մեջբերումներ կատարեցիք, համապատասխան տերմինները բառարանային իրենց նշանակությունը։ Ես կարծում եմ նաեւ դուք այդ հայտնի խոսքն էլ վստահաբար գիտեք, երբ ասվում է տվեք ինձ ամենաարդար մարդու ձեռքով գրված 6 նախադասություն եւ ես կգտնեմ ինչի համար իրեն կախահան հանել։ Հարցս հետեւյալն է։ Դուք ծանոթանաք ձեր մասով եք ասում։ Չէ, ես ասացի, որ մեջբերում եմ, բան։ Ես վստահ եմ, որ դուք նաեւ գիտեք ում է։ Լրություն պահպանել լալիքում։ Տեսեք, հիմա հարցս հետեւյալն է, դուք նաեւ մեր դիրքորոշմանն եք ծանոթ, 2-3 կետում մեջբերումները, որ մենք կատարել ենք, ձեր կարծիքով, դատարանը պետք է նաեւ այդ արտահայտությունները Նիկոլ Փաշինյանի հաշվի առնի, թե այն ինչ որ դուք ներկայացրել եք լրիվ բավարար է եզրանկման գալու համար, թե ի վերջո եղել են բռնության կոչեր, թե ոչ։ Հետաքրքիր մի երևույթ կա ընդհանրապես, պատկերացրեք, որ մի մարդ շատ բարեկիրթ կյանքով ապրում է, հանկարծ մի օր հանցագործություն է կատարում։ Հիմա գալիս ես ասում ես, Ժորժ ջան, հանցագործություն է կատարված։ Ասում եմ, մի րոպե, հələ մի հատ վերլուծենք, բա նախորդ օրը ինքը ո՞նց էր ապրում։ Նայեք նախորդ օրը ինչ լավ էր իրեն պահում, բա դրա նախորդ օրը, այս ինչի դատախազը դրա մասին չի գալիս, չի պատմում դատարանին։ Ժորժ ջան, ես ընդհանրապես հարգելի երրորդ կողմի ներկայացուցիչ, ես դատարան ներկայացրել եմ այն պահերը, որոնք վտանգավոր են եղել, որոնք ազդել են ընտրողի վրա։ Իսկ արդյոք Փաշինյանի ամեն մի խոսքն է ազդել ընտրողի վրա։ Ոչ։ Ես դրա մասին էլ նշեցի, ավելին։ Ես անգամ մեջբերեցի հոգեբանի կարծիքը, որ նա եւս նշում է, ասում է, ոչ միշտ, բայց որոշ դեպքերում օգտագործվել են մեղմող հայտարարություններ։ Եվ մեղմող հայտարարությունները ինչքանով են ընկալվում ընտրողի կողմից, որտեղ մեր խնդիրը միայն այն չէ, թե ինչ ծրագրեր կամ ինչ պլաններ ուներ Փաշինյանը։ Մենք խոսում ենք ընտրողի վրա ինչ ազդեցություն թողեց, ընդդիմախոսների վրա ինչ ազդեցություն թողեց, նրանց թիմակիցների վրա ինչ ազդեցություն թողեց։ Մենք դրա մասին ենք խոսում։ Եվ պարզում ենք, որ նրանց վրա ազդեցություն թողել է, որովհետև մարդկանց հիշողության մեջ հիշվում են կոշտ բառերը։ Հոգեբանական առանձնահատկությունն է։ Ես կարող եմ թվարկել ձեզ 1000 բառ հիմա, իդեպ նման փորձեր կան հոգեբանության մեջ, հա, որոնց մեջ կան մի քանիսը, որոնք արտառոց են, որոնք չեն օգտագործվում, որոնք կապված են ուժեղ էմոցիայի հետ։ Հետո որ խնդրեմ, ասեմ, կարող եք այդ 1000 բառից կրկնել բառերը։ Պարզվում է, որ մարդիկ կկրկնեն այն ուժեղ էմոցիա առաջացնող բառերը, որովհետև դա է մտել մարդկանց հիշողության մեջ։ Իսկ մյուս բառերը, հա, քաղաքական, օրինախախտ, նրանք կարող է պատահի այդքան չֆիքսվեն։ Բայց մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել։ Եթե խոսքը վերաբերվեր ծայրի ծայր, որ երբևէ նման հարցադրումներ չեն արվել Փաշինյանի կողմից, բայց քաղաքական ապօրինություններ բառը ոնց ուզում եք պատտեք, միևնույն է դուք չեք կարողանա գտնել այլ հիմնավորում, թե դա ինչ է։ Քան քաղաքական տեսանկյունից սխալ քայլեր։ Եթե դուք խոսեք քաղաքական օրենսգրքի գիծը անցնելու մասին, կամ դուք պետք է ինձ համոզեք, որ դա գիտեք շատ ընդունված տերմին է, ուղղակի ես եմ հետ մնացել իրավունքից եւ գոյություն ունի քաղաքական օրենսգիրք, որի գիծը խախտողները պետք է կամ որի գիծը խախտողներին, չգիտեմ, ինչ ձևով պետք է պատժել։ Ոչ, քաղաքական օրենսգիրք տերմինը շատ հստակ տալիս է հիմնական նպատակակետը։ Քաղաքական առումով սխալ պահող մարդ։ Սա է այդ խնդիրը։ Պարոն Հարությունյան, ճիշտ ասած իմ հարցը ոչ թե վերաբերում է նրան, որ պարոն Փաշինյանի դուք ասում եք, թե միշտ ինքը միայն նման խոսքեր է օգտագործում, այլ հարցնում էի, արդյոք մեր մեջ բերված խոսքերը պետք է դատարանի համար ձեր կարծիքով նշանակություն ունենան, նաև ձեր մեջ բերված խոսքերը գնահատելու համար, թե ոչ։ Հարցս դրան էր վերաբերում, բայց շարունակենք առաջ։ Եթե պարզ չեղավ, չէ, չանցնենք առաջ։ Չէ, եթե պարզ չեղավ իմ պատասխանից, ուրեմն մեկ անգամ եւս պատասխանեմ։ Դատարանը, այո, երբ քննում է, երբ մարդը կատարել է հանցագործություն, այո, կարող է դիտարկել նաև ինչ էր արել նախորդ օրը, այն նախորդ օրը, բայց դա որպես 10-րդ գործոն, ընդհանրապես որ իմանա պատժաչափը ինչքան է։ Բայց դրանից ամենևին չի մեղմվում հանցագործություն կատարելու գնահատականը։
այնպես որ դատարանը այո առաջին հերթին պետք է դիտարկի այն դեպքերը, որտեղ խախտվել է ազատ ընտրության իրավունքը, երկրորդ հերթին այն դեպքերը, որտեղ խախտվել է հավասար ընտրության իրավունքը, բայց կարող է նաև որպես մեղմող հանգամանք դիտարկել այն, որ երբեմն Փաշինյանը իր բառապաշարը օգտագործել է օրինախախտ բառը, օգտագործել է անձամբ ասֆալտին փռելու, հավանաբար շատ բարի ցանկություններից ելնելով։ Թեև եթե ես լինեի դատավոր, ես ձեզ վստահեցնում եմ, որ անձամբ ասֆալտին փռելը, ատամները ջարդելը, չգիտեմ, մուրճով դատար գլխին խփելը, անգամ եթե դա ուղղված է օրինախախտների, կդիտարկեի ժողովրդավարության դեմ ուղղված խոսք, որովհետև հենց որ իշխանություն ունեցողը առաջին դեմքը, ում ենթարկվում է ոստիկանությունը ու ԱԱԾ-ն, նման բան է ասում, այդ ոստիկանությունը, այդ ԱԱԾ-ն վազում են ու սկսում են դա կատարել։ Եվ յուրաքանչյուր սովորական մարդու մեջ այդ ԱՀԿ, ձեր մեջ չկա իհարկե, բայց այդ յուրաքանչյուր մարդու մեջ այդ ԱՀԿ, ու որ գնահատականը հնչեցնում է դրա վարչապետը, կոչեք դա ԺՊ կամ ինչ ուզում եք կոչեք, բայց վարչապետը դե ֆակտո գործադիր իշխանության ղեկավարը։ Շատ բարի։ Քանի որ պարոն Բադասյանը արդեն իր հարցերով անդրադարձավ այդ բռնության խոսքի հիմնական հատվածին, ես այլ հատվածներից հարց տամ։ Դուք նաև վերջում նշեցիք, որ պարտականությունները կատարելը չի բխել սահմանադրությունից եւ չպետք է հրաժարականից հետո կատարվեր պարտականությունները։ Ես ճիշտ ըմբռնեցի, որ դուք նկատի ունեք, որ քանի որ չպետք է նա մնար վարչապետի պաշտոնակատար, ուստի օրինակ համապատասխան անվտանգության աշխատակիցները, որ ինքը պահպանել է մնալով այդ կարգավիճակում, այս պայմաններում պետք է դիտարկել որպես վարչական ռեսուրս։ Այո, դուք վառ օրինակը բերեցիք, դա չի նշանակում, որ դա ողջ վարչական ռեսուրսն է, կներեք սարից։ Դա ողջ վարչական է, մի վարքան։ Դա չի նշանակում, որ դա ողջ վարչական ռեսուրսն էր, բայց դա վարչական ռեսուրս է, այո։ Դա այն դեպքն է, որը դասական եւ գրականության մեջ եւ մեր օրենսգրքով եւ նաեւ միջազգային փաստաթղթերով համարվում է վարչական ռեսուրսի օրինական օգտագործում։ Շատ բարի, դուք ուղղակի ձեր խոսքում կարծես դրա մասին մենակ խոսեցիք, որտեղ ասացիք չնայած օրենքով արված է բացառություն, ես դրա համար տենց ընկալեցի։ Ուղղակի այդքանը բավարար է, որպեսզի պարզ լինի, թե ես ինչով եմ դա կապում այս գործի հետ։ Ես դա արեցի, որպեսզի սահմանադրական դատարանը զգա, որ այդ իմ ներկայացված խնդիրը ուղղակիորեն կապ ունի ընտրությունների արդյունքի հետ եւ անխուսափելիորեն դատարանը դրան պետք է գնահատական տա։ Շատ բարի։ Իսկ ինչքանով ձեզ հայտնի է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը անգամ պաշտոնաթող վարչապետին համապատասխան ռեսուրս տրամադրում է, թե ոչ, որտեղ օրինակ ինչքանով ինձ է հայտնի, նույն օրինակ երկրորդ նախագահը ուղղակի իր տեսանյութն եմ տեսեք, հարուզարշավի ընթացքում նույնպես իրեն ուղեկցում էին անվտանգության աշխատակիցներ, այսինքն իր պարտականություն կատարելը այդքան կարևոր է, թե ինքը անգամ եթե ձեր ասած տարբերակով պաշտոնաթող վարչապետը լիներ, էլի տրամադրվելու էր։ Կարծում եմ մենք երկու տարբեր օրենսդրություն ենք սկսել շփոթել, հա։ Դուք ուղղակի փորձում եք ինչ-որ վերցնել ընտրական օրենսդրությամբ նախատեսված օրինական վարչական ռեսուրսի կիրառման ինստիտուտը ու գնալ համադրել մեկ այլ ինստիտուտի հետ, որ այո նախատեսված է պաշտոնաթող վարչապետի, պաշտոնաթող նախագահների համար։ Ուրեմն անկախ ամենից ինքնին, եթե այսպես չասենք հարցով պատասխանեմ ձեր հարցին։ Արդյոք դուք ենթադրում եք, որ քանի որ պաշտոնաթող վարչապետին մեկ է հասնելու էր անվտանգություն, չգիտեմ, այդքան անվտանգություն, ինչքան այսօր վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը հետևում էր ցույցերի, թե ոչ, եթե քանակը տեսել եք, ապա կհասկանաք, որ ինքնին այդ մասը արդեն ապացուցված վարչական ռեսուրսի օգտագործում է։ Մենակ այդ մասը արդեն վարչական ռեսուրսի օգտագործում է։ Հարյուրներով անվտանգության աշխատակից տանելը արդեն ապօրինի մասն է իդեպ, հա։ Դուք ուզում եք ասել, որ ոչինչ, որ ինքը ԺՊ չպետք է լիներ, ԺՊ-ը ինչ տարբերություն, այն օրենքով էլ իրեն 6 հոգի ախրանայր հասնում, այս օրենքով էլ։ Եթե այդ կարծիքին եք, ես կարծում եմ լավ փաստարկի, որ ձեր համար չափանիշը գնահատելու, թե ինչ եղավ այս երկրում, որ դա է։ Իրականում խոսքը վերաբերում է շատ ավելի լուրջ վարչական ռեսուրսի օգտագործմանը, ինչպես նաև
ապօրինի, վարչական ռեսուրսի ապօրինի օգտագործման լծակների։ Ավելին պետք է դες հուշեմ մի բան ևս, որ եթե մարդը զբաղեցնում է որոշակի պաշտոն եւ այդ պաշտոնը երբևէ նախընտրական շրջանում շեշտվում է, սա արդեն համարվում է վարչական ռեսուրս։ Եվ չգիտեմ կհիշեք թե ոչ, երբ 2015 թվականի սահմանադրության հետ կապված մի անգամ ես ներկայացնում էի իմ դիրքորոշումը նախընտրական քարոզչության շրջանակներում եւ հմեկը տակը գրեց արդարադատության նախարար, կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար, ես հետո հերոստատեսության փափուկ հանդես եկա, ներողություն խնդրեցի այդ խախտման համար, ասացի, որ դա վրիպակ է, դա անթույլատրելի է, բացատրեցի ինչու է անթույլատրելի, մեկ անգամ եւս ներողություն խնդրեցի, չնայած սխալը իմը չէր։ Ուղղակի տիտրերով դա գնաց, ինչը անթույլատրելի էր։ Այնպես որ ինքնին այդ փաստը արդեն վարչական ռեսուրսի օգտագործում է։ Շնորհակալություն։ Ես բնավ չէի ասում, որ մենք ընդունում ենք, որ չպետք է հանդիսանար պաշտոնակատար, ուղղակի այդ վարչական ռեսուրսի հատվածին էր վերաբերվում։ Հիմա գանք պաշտոնակատարի հատվածին, պարոն Հարությունյան։ 2018 թվականին ապրիլի 23-ին, երբ այն ժամանակ դեռ վարչապետ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, դուք այդ ժամանակ, եթե չեմ սխալվում, զբաղեցնում եք արդարադատության նախարարի պաշտոնը եւ կարծում եմ այս հարցին նաեւ ի պաշտոնե այդ հարցը պետք է որ այդ բանին ուսումնասիրված լիներ։ Սերժ Սարգսյանի կողմից հրաժարական ներկայացնելուց հետո հրաժարական ներկայացնելու փաստով նա արդեն դադարեց պարտականությունների կատարումը, թե դուք անհրաժեշտություն տեսաք լրացուցիչ ակտի ընդունման, որպեսզի ինքը այլևս չկատարի այդ պարտականությունները եւ պարտականությունները կատարի այն ժամանակ փոխվարչապետ Կարեն Կարապետյանը։ Շատ լավ հարց տվեցիք եւ լավ օրինակ բերեցիք, հիմա բացատրեմ այդ օրինակը։ Հրաժարական բառը պատահական բառ չէ։ Այն օրենքով ամրագրված սահմանադրությամբ ֆիքսված բառ է։ Եթե ես ասում եմ ոչ թե հրաժարական եմ տալի, այլ ես գնացի մեր տուն, սա չի նշանակում ես հրաժարական տվեցի։ Բացեք Սերժ Սարգսյանի հայտարարությունը եւ դուք չեք գտնի թեկուզ մեկ բառ, որտեղ կա գրված հրաժարականը։ Նա հրաժարական չտվեց։ Նա ասաց դադարեցնում եմ կատարել այսինչ պարտականություն է, բայց ոչ մի անգամ հրաժարական բառը չասեց։ Եվ դա էր պատճառը, իհարկե այստեղ գնահատման խնդիր կա։ Իրավաբանների մի խումբ համարում էր, որ դա հրաժարական է, մյուս խումբը համարեց, որ դա հրաժարական չի, որովհետև այնուամենայնիվ Սերժ Սարգսյանը հրաժարական բառը իր այդ հայտարարության մեջ ոչ միտեղ չհիշատակեց։ Երբ որպեսզի զերծ մնանք տարբեր հնարավոր շահարկումներից, մենք քննարկեցինք իսկ որն է ելքը։ Իսկ ելքը այդ դեպքում միակն էր։ Եթե մարդը ասում է ես դադարեցնում եմ, չեմ անում, բայց չի գրում հրաժարական բառը, դիտարկել է դա որպես լիազորությունների կատարման անհնարինություն եւ հենց այդ տեսանկյունից դիտարկվեց անհնարինություն։ Պարոն Հարությունյան, այդ դեպքում ես կուզեմ ճշգրտեք, իսկ ի վերջո երբ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, որտեղ կարծես նոր վարչապետ ընտրվեց, թե կարող է պարզվի մինչև հիմա իրականում պարոն Սարգսյանը պետք է պաշտոնավարել, ոչ մեկ ուղղակի չի նկատել։ Նորից կրկնեմ, հավանաբար լավ չեմ բացատրում, Ասում եք հրաժարական չտվեց այդ օր, ասում եմ, վերջը երբ տվեց, որ Նիկոլ Փաշինյանն ընտրվեց։ Աստի կարծես թե դա բացատրեցի, բայց մեկ անգամ եւս։ Երբ Սերժ Սարգսյանը ասաց, որ ես դադարեցնում եմ եւ այլն, եւ իրավաբանների մի խումբը համարեց, որ այնուամենայնիվ դա հրաժարական չէ եւ ճիշտ է գնալ ֆորմալիզացված իրավական պրոցեդուրով, կառավարությունը հավաքվեց եւ 2/3-ով որոշեց, որ քանի որ վարչապետը ասաց, ես չեմ ներկայանալու աշխատանքի, կոպիտ ասած, ապա դա անհնարինություն է եւ այդ պատճառով որոշում կայացվեց, որ պարտականությունները կկատարի Կարեն Կարապետյանը։ Պարոն Հարությունյան, դրան հաջորդեց այն ժամանակ դեռևս ազգային ժողովում մեծամասնություն կազմող, եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետական կուսակցության այդ թվում այդ ուժի կողմից տրված քվեներով Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվել է, այսինքն Հայաստանի Հանրապետական կուսակցությունը չգիտեր, որ իրենց կողմից նախապես ընտրված վարչապետը փաստորեն հրաժարական չի տվա անհնարինություն է արկա, որ դրանից հետո նոր վարչապետի ընտրություններ իրականացվեն։ Ոնց որ էլի լավ չենք հասկանում, այլ։ Փոքր բարձրանում ես հազար ներողություն։ Լիազորությունների կատարման անհնարինության վերաբերյալ կառավարության որոշումը եւս հիմք է վարչապետի պաշտոնը թափուր մնալու համար։ Եվ այդ անհնարինությունը չի վերացել այսօր։ Անհնարինության հիմքով թափուր է մնացել եւ հետագա գործընթացները շարունակվել են։ Ես կվերջացնեմ, փորձեմ բացատրել, բայց
Եկեք Եթե լավ համարենք չեն այդ հարցը բացատրում- փակված, պարոն Գրիգորյան։ Ես խնդրեմ հաջորդ հարցը ձևակերպեք, անցնենք առաջ, որտեղ իրականում եթե ես ինչ-որ բան լավ չեմ բացատրում, մենք իրավաբաններով առիթ կունենանք այս դիսկուսիաները, բայց ես առաջարկում ուղղակի անցնենք առաջ։ որևէ մեկին եւս պարզ չի լինում, ինձ աչքով արեք, ես կհասկանամ։ Եկեք անցնենք առաջ։ Խնդրեմ պարոն Գրիգորյան, ձեր հաջորդ հարցը ձևակերպեք։ Պարոն Հարությունյան, դա այլ կերպ կընկալվի։ Պարոն Գրիգորյան, հարցը։ Շնորհակալություն։ Եվ վերջին հարցը, պարոն Հարությունյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ձեր խոսքում ըստ էության սահմանադրության 158-րդ հոդվածը, որի վերնագիրն է կառավարության հրաժարական եւ ըստ էության կարգավորման առարկան դա է, եւ 149-րդ հոդվածը վարչապետի ընտրությունը եւ նշանակումը այդ երկու հոդվածների միջև ասի կոլիզիա կա եւ այդ կոլիզիան պետք է լուծվի ընդհանուր եւ հատուկ կանոնի տրամաբանությամբ։ Ճիշտ հասկացա։ Դա կարող է լուծվել մի քանի եղանակներով։ Ես այսօր բերեցի եղանակներից ընդամենը երկուսը։ Տառացի մեկնաբանումը, հա, եւ երկրորդ դեռևս չեմ խոսում 158-ի մասին, 149-ի մասին եւ ռեդուկցիա ad absurdum մեթոդը։ Կարող էի այլ մեթոդներ էլ բերել, իհարկե կարող էի, բայց ինձ թվում է բավարար է այնքան, ինչքան ես բերեցի, թե որովհետեւ ես կարող էի նաեւ բերել համակարգային մեկնաբանության եղանակով, այսինքն նույն իրավական միտքը այս ճանապարհով էլ է գալիս նույնն է ստանում, այս ճանապարհով էլ է գալիս նույնն է ստանում, այս ճանապարհով էլ է գալիս նույնն է ստանում։ Ընդհանուր առմամբ դուք հիմա խոսեցիք այդ երկուսի տարբեր, այսինքն սկզբից ես ապացուցեցի, որ 149-ի երկուսը հստակորեն նախատեսում է, որ վարչապետը հրաժարականից հետո չի կարող շարունակել պաշտոնավարել որպես ժամանակավոր պաշտոնակատար։ Հետո ես ասացի, որ կարծես թե գրավոր կտամ, այսինքն այդ մասը շատ հստակ հիմա չկրկնեմ, բայց հետո ասեցի, կարծես թե կա հակասություն։ 158-ում ասում է, որ կարծես թե կառավարության հրաժարականի դեպքում բոլոր անդամները պետք է շարունակեն, իսկ 149-ի երկուսում ասում է, որ պետք է թափուր մնա, որը ինչպես արդեն ասեցի, տառացի եւ ռեդուկցիա ad absurdum-ի միջոցով ցույց տվեցի, որ չի կարող լինել։ Եվ ասի ինչպես է լուծվում այս հակասությունը, եւ այդտեղ արդեն սկսեցի նկարագրել, որ մեկը ընդհանուր նորմ է, մյուսը հատուկ նորմ։ Շնորհակալություն, այլ հարցեր չունեմ։